Ամռան վերջին օրը շարունակել է աշխատել մոլորակ լրատվականը, Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անետ Կարապետյան եմ, վարև ձեզ։ Այսօր Վանաձորում է Տիգրան Մանսուրյանը, նրան ընդունել է քաղաքապետը, քննարկվել են Վանաձորում սպասվող համերգի հետ կապված հարցերը։ Վանաձորցիները եւս մեկ անգամ փաստել են, մեծ հպարտություն է համերգով հյուրընկալել կենթանի լեգենդին։ Վերջինիս հյուրընկալողների թվում էր նաեւ Վաչե Մատինյանը։ Վանաձորում էր հայկական դասական երաժշտության կենթանի լեգենդ, կոմպոզիտոր Տիգրան Մանսուրյանը, վերջինիս իր աշխատասենյակում ընդունեց քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը, նրանք քննարկեցին Վանաձորում առաջիկայում կայանալիք համերգի վերաբերյալ հարցեր։ Տիգրան Մանսուրյանի Վանաձորյան համերգի գաղափարն առաջացել էր դեռ 1 տարի առաջ, երբ Գյումրիում կայացել էր կոմպոզիտորի մենահամերգը։ Այդ ժամանակ Ասլանյանը եւ Մանսուրյանը քննարկել էին Վանաձորյան համերգի անցկացման գաղափարը։ Սև Բերդ համերգասրահում, հիմա ալևս այդպես է կոչվում համերգասրահ, համերգ ունեցանք եւ այդ համերգին ներկա էր մի մեծ ներկայացական խումբ Վանաձորից եւ քաղաքապետը եւ բաժինների վարիչներ եւ այդ ժամանակ այս գաղափարը գոյացավ հաջորդ համերգը իրականացնել Վանաձորում եւ արկասո այսօր այդ ընթացքի մեջ է կայացման հուսամ որ կար ժամանակ հետո համերգը կլինի այստեղ։ Հայաստանի երրորդ անկախացումից հետո Տիգրան Մանսուրյանը առաջին անգամ է Վանաձորում մենահամերգով հանդես գալու։ Վերջինս այստեղ տարիների ընթացքում տարբեր համերգներ է ունեցել։ Այս անգամ որոշել է Հայաստանի երրորդ քաղաքում հանդես գալ մենահամերգով։ Քաղաքապետի աշխատասենյակում քննարկեցին համերգի անցկացման օրը եւ վայրը։ Մանսուրյանը ներկայացրեց համերգի ընթացքում հնչող ստեղծագործությունների ցանկը։ Համերգի ընթացքում հնչելու են Ավետիք Իսահակյանի եւ Եղիշե Չարենցի ստեղծագործությունների հիման վրա գրված երաժշտություններ եւ խմբերքեր։ Մասուրյանի խոսքով իր հայտնի ստեղծագործություններից հնչելու է միայն Աշնան Արևը, որը նվիրվելու է իր ընկերոջ Հրանտ Մաթևոսյանի հիշատակին։ Բարեկամներ եմ ունեցել այստեղից եկած աշխարհով մեկ հայտնի դարձած Հրանտ Մաթևոսյանն է ինձ համար սրբություն, Սոս Սարգսյանն է այստեղից, այն անունները շատ են, ես փաստորեն գալիս եմ թե Վանաձորի լսարանին եւ թե իմ այն աշխարհում այսօր գտնվող իմ ավակ ընկերներին։ Հրանտը ինձանից մեծ էր տարիքով, Սոսը շատ ավելի մեծ էր տարիքով։ Այո, այնպես որ այս կապերի մեջ եմ ինձ համար այս համերգը։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին այն դադիշները, որտեղ հնարավոր է, որ կայանա համերգը։ Հավանական տարբերակներից են Էդվարդ Գզարթմյանի անվան երաժշտական դպրոցի և Շարլ Ազնավուրի անվան մշակույթի բալադի դադիշները։ Քննարկումներից հետո Տիգրան Մանսուրյանը տեղում ծանոթացավ դադիշների ակուստիկային, առաջիկայում հայտնի կլինի համերգի օրը և անցկացման վայրը։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, հիմա սեպտեմբերի 1-ի մասին, այդ օրը եւ դրան հաջորդող օրերին պահանջվում է, որպեսզի վարորդներն ավելի զգոն լինեն։ Վերջին օրերին մարզի մեծաթիվ համայնքների դպրոցամերձ հատվածներում կատարվել են գծանշումներ, իսկ ճանապարհային ոստիկանությունը հայտարարել է, որ ուժեղացված հսկողություն է իրականացնելու։ Առավել մանրամասն առաջարկվող տեսանյութում։ Նոր գծանշումներ, համազգեստի եւ ավտոմեքենաների ստուգում եւ այլն։ Ճանապարհային ոստիկանությունը գիտելիքի օրվա կապակցությամբ անցնում է ուժեղացված ծառայության։ Յուրաքանչյուր տարի ուժեղացված հսկողությունը կատարվում էր միայն սեպտեմբերի 1-ին, այսուհետ այն կտևի մինչև սեպտեմբերի ավարտը։ Նոր ուսումնական տարվան ընթարաշ Լոռու մարզպետարանում ոստիկանության Լոռու մարզային վարչության համայնքների ներկայացուցիչների հետ քննարկվել են ոստիկանության խստացված ռեժիմի եւ դպրոցներին հարագից տարածքներում ճանապարհային նշանների եւ գծանշումների առկայության խնդիրները։ Անակրթական դպրոցներին եւ այլ ուսումնական հաստատություններին հարակից տարածելու պաշտպանության հասարակական կարգ ու ճանապարհային երթևեկության անվտանգություն ապահովելու նպատակով կազմակերպել են ծառայություններ ներգրավելով ճանապարհային ոստիկանության, բարեկապահ կետային ծառայության, անչափահասների գործերով եւ համայնքային ոստիկանության տեսուչներին։ Ուսումնական տարվա մեկ դարկի
Նախապատրաստելու ընթացքում ՊՊՑ գործող երթուղիները մտածվելու են հանրապետական դպրոցներին։ Վանաձորի մի շարք հոսներում արդեն իսկ կատարվել են անցումների եւ ճանապարհային նշանների գծանշումներ, սակայն ոչ բոլոր դպրոցների դիմաց են դրանք արվել։ Քաղաքապետարանից պարզաբանում են, որ առաջիկայում ճանապարհների վերանորոգման աշխատանքներով պայմանավորված նպատակահարմար չէ հիմա գծանշումներ կատարելը։ Այդտեղ գծանշման աշխատանքները ավարտին կհասցվեն, բայց այն վայրերում, որտեղ մենք հասկանում ենք օբյեկտիվ պատճառներով աշխատանքները փողոցի վերանորոգման ուշացել են, ես ավելի շատ նպատակահարմար չեմ գտնում այս պահին տեղ գծանշման կամ ձևակոչվածը անել, այլ ուղղակի կարելի է ոստիկանության հետ համատեղ շրջել, հասկանալ այն ընդհանրային տարբերակները։ Գիտելիքի օրը ոստիկանության աշխատակիցներ ուժեղացված աշխատանքներն իրականացնելու, հատկապես դպրոցների հարակից տարածքներում։ Աչամատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Հիմա մեկ դպրոցի օրինակով հասկանանք, թե ինչպես են պատրաստվել սեպտեմբերի 1-ին։ Հարցի պատասխանը փորձել է ստանալ Սյուզանան Ալբանդյանը։ Գիտելիքի հանդեպ հարգանքն ու կրթություն ստանալու ձգտումը հայերիս բնորոշ կողմերից են։ Գիտելիքը մարդուն կշիռ է տալիս, ուշ ու համարձակություն, որվան սպասում են մանկավարժները, աշակերտներն ու ուսանողները։ Մեծ սիրով բնականաբար, որտեվ ցանկացած սեպտեմբերի 1 մանկավարժ տեսակի համար մեծ տոն է, մեծ օր է, եւ առիթից օգտվելով ուսում եմ նաեւ ասել, որ հատուկ սիրով ենք ընդունում առաջին դասարանցիներին, որտեվ այդ տարիքը հետագայում դառնում է մեր հասարակության մի բջիջը։ Չնայած սեպտեմբերը նշանավորում է ամռանավարտը, սակայն այն սկիզբ է ուսումնական տարվա։ Վերաբացվում են դպրոցները, սկսվում է ուսումնական գործընթացի երուն շրջանը։ Օրվա խորհուրդը պահպանելու, սովորողների մուտքը տոնական եւ հիշարժան դարձնելու նպատակով դպրոցներում անցկացվում են նախապատրաստական միջոցառումներ։ Հուսվում է սպասելիքներ ունեն շատ, լավ երեխաներ են շատ, ավելի զարգացած են, ավելի տեղեկատվությունը մեծ է իրենց, ավելի ազատ են, անկաշկանդ են, լավն են շատ, խելացի լավ բալիկներ են, ժպտերես, ավելի մարդամոտ են։ Տոնական օրը մեկ անգամ եւս առիթ կտա վերագնահատելու գիտելիքի կարևորությունն, ինչպես յուրաքանչյուր անձի բարեկեցության, այնպես էլ պետության զարգացման ու հզորացման գործընթացում։ Ճիշտ ասած, յուրաքանչյուր տարի, երբ առաջին դասան են ընդունում, նոր ծրթիրներով, նոր նպատակներով եւ յուրաքանչյուր անգամ յուրովի ենք պատրաստվում այդ օրվան, որպեսզի եւ կրկնություն չլինի եւ ընդհանրապես շատ մեծ սպասումներով ենք այդ օրվան մենք դիմավորում, սպասում ենք։ Բազմաթիվ ժպիտներ, առաջին դասարանցիների հուզմունք, ծաղիկներ եւ գույնզգույն փուչիկներ։ Մի քանի բառով այսպես կարելի է նկարագրել սեպտեմբերի 1-ի առավոտը, երբ ղողանջի դպրոցական առաջին զանգն ու ազդարարվի նոր ուսումնական տարվա մեկնարկը։ Սյուզաննան Ալբանդյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Ոչ պակաս կարևոր են գնումները, դեռևս ոչ բոլորն են հասցրել իրենց երեխաների համար անհրաժեշտ իրեր եւ հագուստ գնել։ Փորձագետները պնդում են, որ այս տարի մեծ գնաճ չի եղել։ Եվս մեկ անգամ տեղեկացնում ենք, որ պետությունն աջակցում է այն ընտանիքներին, ովքեր հնարավորություն չունեն անհրաժեշտ իրեր ձեռք բերելու։ Որքան է այդ աջակցությունը եւ ուշ պետք է դիմել այն ստանալու համար, պարզել է իմ գործընկերը։ Հաշված օրեր անց հազարավոր երեխաները առաջին անգամ ոտ կդնեն դպրոց։ Գիտելիքի օրվան ընթարած շուկաներում աշխուժանում է նաև գերենական պիտույքների եւ դպրոցական համազգեստի արքն ու վաճառքը։ Այս տարի ըստ հետազոտողների գերենական պիտույքների գների աճ չի գրանցվել, փոխարենը 7%-ով աճել է հագուստների գները։ Վերջիններիս խոսքով երեխաներին լիարժեք դպրոցի նախապատրաստելու համար միջին անհրաժեշտ է 50,000 դրամ։ Պայուսակ կամ դպրոց գնալու երեխային պատրաստելու համար առանց թանկանալու էլ սարսափելի թվեր են։ Միթե ամեն ծնող կարող է 16 կամ 25,000 դրամ տա իր երեխայի պայուսակի համար, ոչ բոլորը։ Լորացիներն արդեն մի քանի օր է, ինչ նախապատրաստում են գիտելիքի օրվան, ոմանք արդեն գնել են գերենական պիտույքներ, որոշներն էլ նոր են ուսումնասիրում շուկան։ Ծնողների մեծ մասը դժգոհում են տեղեկությունը, թե գերենական պիտույքները չեն թանկացել, հերքում են շուկայական գների աճի տենդենսը յուրաքանչյուր տարի եղել է։ Որոշներն էլ համեմատում են մյուս երկրների հետ եւ փաստում, որ համեմատաբար Հայաստանում գներն ավելի էժան են։ Նորմալ է։ Մաչելի։ Մենակ շորեշ։ Դե միշտ է նույն գնաճը եղել է, էլի։ Նա չի, որ մենակ է տարի այդ գնաճը։
նույն գնաճը միշտ եղել է։ Սեպտեմբերին, օգոստոսին սկսվում են թանկացումները։ Դեռ չենք գնել, նոր ենք գնելու։ Դեռ շուկան չենք ուսումնասիրել։ Չենք պատրաստվի դեռ։ Գումար չունենք առայժմ։ Ետպակա։ Փինաս ետու։ Հակուստ, գրենական պիտոյիկ դեռևս ոչ, չգիտենք, քանի որ։ Ճիշտն ասած, ստեղ ավելի ցածրագներ է, քան Ռուսաստանը։ Անցած տարվա գներիպես եւ հակուստը եւ գրենական պիտույքները։ Ոչ, նորմալ է գներ էլի, միշտ էլ ամեն տարի էլ սա եղի։ Նորմալ է, բայց որ մի քիչ գները թանկ են, դա հաստատ է։ Բյուջեի հետ մեր չի համապատասխանում, աշխատավարձների հետ մեր։ Պայուսակները, գները թանկ են, մի փոքր որակը բարձր է, արդեն թանկ են։ Հասակ երեխա մենք ունենք արդեն մեր, այսպես ասած, շորերը, կոշիկները եւ այո, արդեն կատարել եմ իմ գնումները։ Փոփոխություններ կան, ես կասեի թանկացում թանկ լինելու առումով, այո, որոշ բաներ ես կարող եմ ասել, օրինակ օրագիր, տետր, հաստետրերի առումով, այո, թանկացել են։ Հաշվի առնելով սոցիալապես անապահով ընտանիքների կարիքները, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը արդեն 6-րդ տարին է իրականացնում առաջին դասան ընդունվելու միանվագ հրատապողնության ծրագիրը, որին իրավունք ունեն դիմելու ամսվա դրությամբ ընտանեկան նպաստի իրավունք ունեցող այն ընտանիքները, որի անչափահաս անդամներից մեկը ընդունվել է ուսումնական հաստատության առաջին դասարան։ Նպաստի իրավունք ունեցող այն ընտանիքի անդամները, որոնց երեխաները հաճախում են առաջի դասարան, միայն նրանց է տրվում 25,000 դրամ օգնություն, միանվագ դրամական օգնություն։ Օգնությունից օգտվելու համար ընտանիքի չափահաս անդամներից մեկը երեխայի առաջին դասան ընդունվելու տարվա օգոստոս, սեպտեմբեր, հոկտեմբեր ամիսների ընթացքում տարածքային սոցիալական աջակցության գործակալություն պետք է ներկայացնի առաջին դասան հաճախելու մասին տեղեկանք։ Դա տրվում է օգոստոս, սեպտեմբեր, հոկտեմբեր ամիսներին։ Այդ ամիսների ընթացքում դրանից հետո ներկայացած տեղեկանքները այլևս հնարավոր չի լինելու օգնել, որովհետև կառավարությունը որոշում է կայացել 3 ամսվա ընթացքում։ 3 ամիսն էլ բավականին երկար ժամանակահատված է, որ քաղաքացին կարողանա տեղեկանքը ներկայացնել, որ իր երեխան ընդունվել է որ դպրոցի առաջի դասարանում։ Առաջին դասան ընդունվելու միանվագ հրատապողությունը նշանակվում է ընտանիքի առաջին դասան ընդունվող յուրաքանչյուր երեխայի համար։ Երեխայի առաջին դասան ընդունվելու միանվագ հրատապողության գումարը կազմում է 25,000 դրամ։ Վաչամատինյան, Համլետ Պապանյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Սեպտեմբերի 1-ը նաև ազդարում է աշնան սկիզբը։ Իմ գործընկերը հոգեբանի հետ զրույցի ընթացքում փորձել է պարզել ամառային հանգստից աշխատանքային ռեժիմ անցնելու բանաձևը։ Այն շատ դժվար չէ, բայց ջանքեր ու ցանկություն միանշանակ անհրաժեշտ է։ Հաճախ աշխատանքային ռեժիմին վերադառնալու միտքն անգամ հոգեկան լարվածության է բերում։ Պարզվում է, որ ստրեսն ավելի հավանական է այն մարդկանց մոտ, ովքեր չեն հասցրել հանգստանալ, կիսատ են թողել հանգիստը կամ տհաճությամբ են գնում աշխատանքի։ Բոլոր դեպքերում միանգամից ծանրաբեռնվածությունը չի կարելի ընդհանուր վերցնել, այլ պետք է պատասխանատվությունը այնպես բաշխվի, որ կամաց մարդը մտնի աշխատանքային ռեժիմի մեջ։ Աշխատանքային ռեժիմ պահելը դա մի քիչ ավելի բարդ է, բայց ի սկզբանե պետք է ճիշտ պահել ռեժիմը։ Եթե դուք մի օր սովորում եք, 8-ին եք գնում աշխատանքի, մի օր 8-ից 5, մի օր 8-ից 15, երբեք ձեզ մոտ չի ստացվի։ Նույնն է ձեր աշխատանքի մեջ այդ տարբեր բաներ, խախտումները կլինեն, պետք է անպայման հստակեցնի մարդը իր համար։ Թիրախում են գտնվում նաև երեխաները։ Մասնագետները խորհուրդ են տալիս երեխաներին դասաprocess-ին նախապես դրամադրել։ Բայց հարց է, թե երեխան ինչքանով է պատրաստ դպրոց գնալու։ Առաջի դասանցիների համար դա շատ լուրջ հարց է, որովհետև դպրոցին պատրաստ է ցանկացած երեխա գնալ, որը ուզում է սովորել։ Այսինքն մարդը սիրում է սովորել, եթե հավասարը հավասարի հետ է շփվում, եթե միասին ինչ-որ մի բան են անում ու ինքը գիտի այդ գիտելիքը իրեն կյանքում պետք է, նույնն է երեխայի հետ։ Ամառը բնութագրվում է առավելագույն օդի ջերմաստիճանով, գերիշխում են 4 օդային զանգվածները։ Այս տարի շոգ ամառ էր, թեպետ եղանակը Հայաստանում նորմայի սահմաններում էր։ Գրանցված ամենաբարձր ջերմաստիճանն անցավ 45-ի։ Աշունն անցումային ժամանակաշրջան է, երբ օրվա լուսավորվածությունն ու օդի ջերմաստիճանն աստիճանաբար նվազում են։ Եղանակային փոփոխությունների հետ միաժամանակ փոխվում է նաև սննդակարգը։ Աշնանը եղանակը աստիճանաբար ցրտում է, արևային ժամերը կարճանում են և օրգանիզմը կարիք է զգում ստանալու էներգիայով լի սնունդ։ Եղանակներից գարունն ու աշունը գրեթե նույն դերակատարությունն ունեն։ Գարնանը զարթոնք է, ուժերի
ծաղկման շրջան, ոչ միայն բնության, ոչ միայն անտառի բուսականության, այլև մեզ հետ էլ է, մարդկանց հետ էլ է դա կատարվում։ Աշնանը կարծեք, թե արդյունքն ենք հավաքում։ Գարնանը լիցքավորվում է, բայց ստեղծագործելուց ավելի շատ աշնանն է գրվում, կարծեք, թե պաշարը հավաքած տրվում է։ Չգիտեմ ինչու բանաստեղծները հնարեցին, թե Աշունը արդեն ծերության շեմին մոտեցող, չգիտեմ ինչ, հատկապես կանայք։ Ես ուզում եմ մեր սիրելի կանանց աղջիկներին ասել, որ Աշնան նրանք ավելի են գեղեցկանում, թե ուրեմն Աշնանը ավելի լավ զգան իրենց։ Աշունը նկարագրվում է որպես գեղեցիկ գերկին, ով կրում է վարգույնս գույն զարդեր և մրգեր, ինչն են ներշնչում է ստեղծագործել։ Սյուզաննան Ալբանդյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ 2016-ի ամառը արդեն դառնում է անցյալ, ամառվա վերջին օրվա ու Աշնան առաջին օրվա եղանակային բոլոր տեղեկությունները հավաքել է իմ գործընկերուհի Անի Անդրեասյանը, խոսքն արդեն նրանն է, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում տոնական սեպտեմբերի 1-ին։ Հաջողություն։ Եղանակի տեսության աջակիցներն են Պլազմա Էլեկտրոնիկս խանութ սրահը, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, Eva Dent ստոմատոլոգական կլինիկան։ Բարև ձեզ։ Աշնան գալու հետ մեկտեղ եղանակը շարունակում է պահպանել ամառային ռեժիմը։ Սեպտեմբերի 1-ից 5-ը հանրապետությունում սպասվում է բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։ Ուլտրամանուշակագույն ճառագայթման ցուցիչը սեպտեմբերի 1-ին կանխատեսվում է 6, որի դեպքում խորհուրդ է տրվում ժամը 11-ից 15 նկարժամանակացույցում խուսափել արեգակի ուղիղ ճառագայթներից։ Սեպտեմբերի 1-ից 5-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը կշարունակի մնալ անփոփոխ։ Լոռու մարզում նույնպես եղանակը շարունակում է մնալ ամառային, առավելագույնը մինչև 32 աստիճան տաքությամբ։ Տաշիրում սպասվում է 12-ից մինչև 27 աստիճան տաքություն և արևային օր, բացառությամբ երեկոյան թեթև անբավարարության։ Ալավերդիում կանխատեսվում է գիշերը 19, ցերեկը 30 աստիճան տաքություն, ամբողջ օրը կլինի արևային և անամպ։ Սպիտակում ջերմաստիճանը կլինի 15-ից մինչև 30 աստիճան։ Միայն երեկոյան կդիտվի թեթև անբավարարություն։ Ստեփանավանում սպասվում է գիշերը 14, ցերեկը 28 աստիճան տաքություն, պայծառ արևային առավոտն ու կեսօրը կավարտվեն երեկոյան թեթև անբավարարությամբ։ Վանաձորում սեպտեմբերի 1-ին կդիտվի 18-ից մինչև 32 աստիճան տաքություն և առանց տեղումների արևային օր։ Երևանում կանխատեսվում է գիշերը 20, ցերեկը 37 աստիճան տաքություն։ Աշնան առաջին օրը մայրաքաղաքում նույնպես կլինի արևային և պայծառ։ Սպասելով նույնիսկ ամռան ավարտվելուն օգոստոսի 29-ին Սոչիի տարածաշրջանում տեղացել է առաջին ձյունը։ Կրասնոպոլյան բնակավարի երկու գյուղը ձյան անակնկալից բացի հայտնվել են Փոթորիկի տարածքում, որտեղից փրկարարները տարհանել են մոտավորապես 30 մարդուն։ Այսօր այսքանը եղանակի մասին։ Ձտեսություն։